Կյանքը քո համար հետաքրքիր ա դառնում էն ժամանակ, երբ ոչ թե դու ես ավելի ուժեղ բռունցքով խփում, այլ թե ուժեղ խփած բռունցքին ոնց ես դիմանում։ Երբեք մի ասա՝ ես չեմ կարող, իրենք ուժեղ են, սրանք շատ են կամ շատ ունեն։ Որակդ քո մեջ ման արի, ոչ թե դիմացդ կամ կողքդ։ Նույն ձև էլ քո կողքինները պետք է տեսնեն քո ներսինը։ Մի ագրեսիվացի, դրանք վախկոտի նշաններ են։ Թույլ մի տուր, որ քո հետ խաղան։ Ես նորություն չեմ ասում, ոչ էլ հորինում եմ։ Էս ա կյանքը։ Ուղղակի ես ու դու մոռացել ենք իրական կյանքը։ Հավատում ենք նրան, ինչը որ չկա, մեր պատկերացման մեջ ա։ Դրա համար էսօր կա, վաղը չկա։ Ընկեր, ընկերուհիներ, մեքենաներ։ Մարդու գլխի առկայությունը կայանում է նրանում, որ մարդ պետք է տեսնի, լսի, հետո նոր խոսա։ Ու այս ամենը կատարվում ա մարդու ուղեղի շնորհիվ։ Ոչ թե գլուխը էլի ուսերի վրա ծանրացած։ Իշի, եթե դու ուզենաս շատ բաներ իմանաս, շատ բաներ էլ կմոռանաս։ Երբեք մի ցույց տուր, որ քեզ ինչն է վշտացնում կամ ցավացնում։ Ինչի մասին ես դու մտածում կամ ինչ կաներ, եթե ամեն ինչ քո ձեռքում լիներ։ Մի խոսա դրանից, որովհետև իմանալուց հետո շատերը կփորձեն ճամփեդ փակեն։ Երբեք մի խոսիր քո անցած ճանապարհի մասին, դա կօգտագործեն քո դիմաց որպես զենք։ Կյանքում ինչ էլ անես, ինչ էլ ուզենաս անես, որտեղ էլ որ շարժվես, ինչ ճանապարհ էլ ընտրես, եթե կարաս, պահի այստեղ։